Անկայուն զինադադարի պայմաններում Սիրիայում այսօր մեկնարկել են խորհրդարանական ընտրությունները։ Նոր սահմանադրական փոփոխության համաձայն Սիրիայում վերջին 50 տարվա ընթացքում առաջին անգամ խորհրդարանական ընտրությունները կայանալու են բազմակուսակցական սկզբունքով։ Այսինքն՝ բաց իշխող կուսակցությունը մասնակցելու է ընտրությունների մյուս կուսակցությունների հետ հավասար պայմաններում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի համաձայն 250 պատգամավորական մանդատի համար պայքարում է 7185 թեկնածու 12 կուսակցություններից։ Թեկնածուներից 710-ը կանայք են։ Սիրիայի ընդդիմադիր ուժերը կոալիցիա են կազմել մի շարք քաղաքական ազգային կուսակցությունների հետ, ինչպես եկեն ժողովրդի կամքը, երրորդ ուղին, ինչպես նաև մարքսիստ դեմոկրատների միավորումը և ազգային շարժում նախաձեռնությունը։ Կանալիք խորհրդանական ընտրություններին իր թեկնածությունն է առաջադրել նախորդ 9-րդ գումարման խորհրդանի անդամ իրավաբան Սումբուլ Սումբուլյանը։ Վերջինս իր թեկնածությունը առաջադրել է որպես անկախ թեկնածու Հալեբ քաղաքից։ Սումբուլյանը նշել է, որ վերընտրվելու դեպքում կզարգացնի Հայաստան-Սիրիա հարաբերությունները, կկրկնապատկի փոխացելությունների թիվը, ինչպես նաև կշարունակի հայ ցեղասպանության ուղղված աշխատանքները։ Երկրում գործող 12152 ընտրատեղամասերում կարող են քվեարկել 14.7 միլիոն սիրիայի քաղաքացի։ Սիրիայի իշխանությունները խոստացել են ընտրություններն անցկացնել ազատ և թափանցիկ, ինչպես նաև ապահովել ընտրողների անվտանգությունը։ Ընտրական գործընթացին կարող են հետևել Դամասկոսի և այլ քաղաքների հրապարակներում տեղադրված էկրաններով։ Իսկ քվեարկության ընթացքին հետևելու են ավելի քան 100 միջազգային և արաբ դիտորդներ։